եկեք հավաքենք իրար մոտ, հա, մի հատ խոսեմ, ներկայացնեմ ինչ ենք ուզում անենք, նաև ձեզ էլ ասենք, էլի, որտեղ բոլորից համար անակնկալ է եղել էս ամեն ինչ, արդեն հասկացաք, առավոտյան ժամը 10-ից ենք ստացել մեր դեմոկրատական իշխանությունների հերթական բոթը մեր համարձանի մասին, դրա համար մեր համար էլ անակնկալ էլ էս ամեն ինչը, մենք էլ ենք մեր հետագա այլընտրանքները որոշել, որ ամեն ինչ անենք օրենքի, իրավականության, չգիտեմ, ամեն ինչի բարոյականության շրջաններում, ի տարբերություն ուրիշներին։ Հիմա երեխեք ջան, ինչ եմ ես առաջարկում, մենք արդեն նամակ ենք ուղարկել նախարարություն, Տիկին Անդրեսյանին նամակ ենք ուղարկել, նշելով, որ մենք ՀԱԿ-ի իրավականը այսօր գիտական խորհրդի հրավիրում եմ։ Քանի որ ժամը 4:00-ից գիտեք, առաջարկել էին ինձ հրավիրել գիտական խորհրդին, որպեսզի ներկայացնեն ռեկտորի նոր ժամանակավոր պաշտոնակատարին։ Մենք պատասխանել ենք, որ դա օրինական չի, որտեղ մեր գիտական խորհրդի աշխատակարգի համաձայն նիստերը գիտական խորհրդի թե արտահերթ, թե հերթական գումարվելուց 5 աշխատանքային օր առաջ պետք է գիտական խորհրդի ընդհանուր կառուցվեն։ Այսինքն ես չեմ պատրաստում իրենց ՀԱԿ-ի իրավական առաջարկը կամ հանձնարարությունը կատարել, սա մեկ։ Երկրորդ անելիքը մեր, ինչ եմ առաջարկում, հիմա ես Պարոն Մանուկյանին խնդրեցի, գնություն ենք պատրաստում Տիկին Ժաննա Անդրեասյանին, մեր ժամանակավոր խորհրդի 3 անդամներին, այսինքն իրեն որպես ժամանակավոր խորհրդի նախագահ, վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալին և արդարադատության նախարարի տեղակալին։ Ժամանակ ենք տալիս, մինչև այսօր ժամը աշխատանքային օրվա ավարտը, մինչև ժամը 6-ը գալ համալսարան ու ձեզ աշխատակիցներին հետաքրքիր է, ոչ թե գիտական խորհրդի նիստ, այլ ներկայացնեն այլ կոլեկտիվին, որպեսզի նաև ստեղ օրենք աշխատակարգ չխախտեն, կոլեկտիվին ներկայացնեն իրենց իրականացած որոշման սահմանադրականությունը, իրավականությունը, օրինականությունը, բարոյականությունը, ամենակարևորը բարոյականությունը, ինչպես առանց համասանի կարծիքի հաշվառելու նման որոշում են ընդունել։ Հիմա դրա համար ես առաջարկում եմ, երեխեք ջան, քանի որ ինձ լրագրողները հարցում են ձեր անելիքները եւ այլն, մեր անելիքները միայն ես չեմ որոշում, մեր անելիքը մենք բոլորս իրար հետ պետք է որոշենք։ Հիմա դրա համար խնդրում եմ, մեր հավաքատեղին համար եղանակն է լավ, մեր հավաքատեղին համար ենք այստեղ, ով իրա ով ցանկանում է դասի նստել, երեխեք ջան, գնացեք դասի, դա ձեր իրավունքն է, որևիցե մեկը չի կարա ձեզ բռնանա, դուք եք որոշում, դասադուլ եք անում, թե ստեղ ներկա եք դիմում, դա ձեր իրավունքն է։ Դրա համար այս մասով խնդրեմ դուք ինքներդ որոշում կայացրեք, բայց եթե հետաքրքրում է համաստանի ճակատագիրը, առաջարկում եմ մենք ամբողջ աշխատանքային օր անցկացնել դերևս այստեղ, հիմա մենք հրավերը կուղարկենք Տիկին նախարարին, ամեն անգամ նորություն լինելուց խոստանում եմ ես անձամբ բոլորին կտեղեկացնեմ, եկե գանանային օրը մեր համաստանական օր անցկացնենք ես Բաքու, հասկանանք մեր անելիքները, համաձայն եք երեխեք, դե ուրեմն թողեք մենք էլ աշխատենք ես գործերը անենք, շնորհակալություն։